Սիրելի հայրենակիցներ, այսօր Քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը դատում է ձեր խիղճը, ձեր միտքը, ձեր հույսը եւ ձեր հոգին։ Քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը դատում է ձեր հորը, ձեր որդուն, ձեր սուրբ հոգուն եւ ամենակարևորը՝ ձեր ինքնությունը։ Հայ առաքելական Սուրբ Եկեղեցին 17 դար շարունակ եղել է մեր ժողովրդի ինքնության, հավատի, հույսի եւ պետականության հիմնասյուներից մեկը, եթե ոչ ամենակարևոր հիմնասյունը։ Այն, որ դուք այսօր աշխարհում խոսում եք ամենահին լեզուներից մեկով, այսինքն հայերենով, կրում եք 17 դար շարունակ փոխանցվող մշակույթը եւ ունեք պատիվ կոչվելու հայ, դա միմիայն Հայ առաքելական Սուրբ Եկեղեցու շնորհիվ է։ Եվ այստեղ կուզեի մի շատ կարևոր խնդրի մասին խոսեի, երբ այն ժամանակ հռոմեացիները խաչում էին Հիսուս Քրիստոսին, դուք հիմա խաչում եք Հիսուս Քրիստոսի ժառանգած հավատը եւ այն խաչը, որը համարվում է փրկության գործիք։